Բարև ձեզ։ Հարգելի բարեկամներ, ուրախ եմ ձեզ տեսնելու համար եւ հույս ունեմ, որ մեր այսօրվա քննարկման արդյունքում ձեր ներկայությունը Հայաստանի Հանրապետությունում ավելի գործնական կդառնա։ Տեղյակ եք երևի, որ բարեբախտաբար այս տարի Հայաստանում աննախադեպ բարձր տնտեսական արդյունքներ են արձանագրվել, բայց դա չի նշանակում, որ մենք խնդիրներ չունենք, մեր տնտեսական բնույթի խնդիրներից թերևս կարևորագույնը այն է, ինչի մասին մենք մի քանի անգամ խոսել ենք, այսօր ցավոք սրտի մենք կապիտալ ծախսերի մեր ծրագրերը չենք կարողանում լիարժեք իրականացնել մի պարզ պատճառով. Հայաստանում մասնավոր հատվածի կարողությունները այնքան զարգացած չեն, որպեսզի նրանք կարողանան, այսպես ասած, իրացնել այն ամբողջ պոտենցիալը, որ մենք առաջարկում ենք։ Խոսքը եւ ճանապարհների կառուցման մասին է, եւ դպրոցների, մանկապարտեզների, պետական նշանակության այլ օբյեկտների եւ նախագծերի վերաբերյալ, եւ ես կուզեի ձեր ուշադրությունը հրավիրել այս փաստի վրա։ Հաջորդը, ես կարծում եմ, որ իհարկե շատ բարդ աշխարհքաղաքական եւ միջազգային վիճակում ենք գտնվում ամբողջ աշխարհը, եւ ինչպես տեսնում ենք, այդտեղ մենք ունենք սպառնալիքներ, մարտահրավերներ, բայց մյուս կողմից նաեւ ունենք հնարավորություններ եւ ներդրումային հնարավորություններ այդ թվում, եւ կուզենայի ձեր ուշադրությունը հրավիրել այդ հանգամանքի վրա։ Իհարկե ես մանրամասների մասին չեմ կարող ասել, ես կարող եմ մենք քաղաքական գնահատական տալ, իսկ թե որ ուղություններն են ավելի հեռանկարային եւ հետաքրքիր ձեզ, դերևս դուք ավելի լավ կարող եք որոշել։ Միայն մի արձանագրում կարող եմ անել, ինչի մասին դերևս լսել եք, որ Հայաստանի Հանրապետությունը ընդամենը 2 ամիս առաջ հրապարակված տնտեսական ազատության համաշխարհային ինդեքսում 11-րդ հորիզոնականն է զբաղեցնում աշխարհում, ինչը նշանակում է, որ աշխարհի 165 երկրների շարքում ներդրումային եւ տնտեսական գործունեության ազատության առումով Հայաստանը 11-րդ հորիզոնականում է, եւ սա ինչ է նշանակում։ Սա նշանակում է, որ Հայաստանում տնտեսական գործունեության որևէ արգելք եւ սահմանափակում չկա, սա նշանակում է, որ որևէ մեկին արգելված չէ որևէ բան արտահանել կամ ներմուծել, եւ իհարկե արգելքները կամ սահմանափակումները վերաբերվում են միայն նրան, ինչ վերաբերվում է բոլորին։ Նկատի ունեմ, որ ես դրական որոշակի կարգավորումներ եւ այլն, եւ այդպես շարունակ, իհարկե կարող են Հայաստանի պարագայում կան նաեւ լոգիստիկ որոշակի բարդություններ, բայց դա նկատի ունեմ այն դժվարություններն են, որոնց հետ առերեսվում են բոլորը, եւ այստեղ ընտրանքային մոտեցում ընդհանրապես չկա։ Նաեւ մենք տեղյակ եք, որ էկոնոմիկայի նախարարության կազմում ունենք ներդրումների աջակցման կենտրոն, ում հիմնական խնդիրն է Հայաստանում ներդրումային հետաքրքրություն ցուցաբերող գործարարներին աջակցություն ցուցաբերել։ Լսենք նաեւ ձեր կարծիքները, տպավորությունները, գուցե նաեւ ինչ-որ խոչընդոտների կամ դժվարությունների մասին, որոնց հետ առերեսվել եք Հայաստանում, հետաքրքիր կլինի մեզ իհարկե իմանալ այդպիսի դեպքերի մասին, եւ իհարկե բոլոր այն դեպքերում, երբ որ մենք կտեսնենք, որ լուծումները հնարավոր են, մենք լուծումներ կտանք, կարող են լինել նաեւ օբյեկտիվ դժվարություններ, որոնց լուծումը իրատեսական չէ, բայց ամեն դեպքում ամբողջական տեղեկատվություն ունենալը մեզ համար շատ կարեւոր է մեր հետագա գործունեության մեջ հաշվի առնելու համար։ Կրկին ուրախ եմ, եւ սիրով կլսեմ ձեր հարցերը, տեսակետները։